дома дешевого типа для рабочих. Аракция во фронте Кахнери, Бнаксютина, катастрофы к Зальгалове. Я в Драгетмекте, шат мец по попутюнели демографик Казма Кахнери. Анпесо Кахаки, Бнакичнера, буржуа аристократия, Амбрник, Кахакацинера. Երբեմն արդեն թողնում էին քաղաքը և գնում էին դուրս դեպի բնություն։ Արդյունաբերությունը էկոլոգիան էր փոխել քաղաքի, բնակչությունը մեծացել էր, դեմոգրաֆիան էր փոխվել։ Եվ քաղաքներում այսպիսի մի անհանգիստ վիճակ էր ստացվել։ Ճարտարապետական միտքը այն ժամանակ շատ մտածված էր, թե մտահոգված էր, ինչպես դուրս գալ այս վիճակից, ինչպես այդ պրոբլեմը ռասիլենի գարանտով էր, ասում եմ, հենց այդ ժամանակաշրջանը, որովհետև այդ բնորոշ էր բոլոր քաղաքների և ամեն կարգում էր տարբեր նախագծեր, տարբեր առաջարկություն էր քաղաքաշինության մեջ։ Այդպիսի մի առաջարկություն էր Հովարդը, նա ինքը ճարտարապետ չէ, տնտեսագետ էր, Հովարդը առաջարկեց այդպիսի մի սխեմա քաղաքայքում, ինչու՞ էր կայանում այդ սխեման։ Նա կոնսենտրիկ օղակներով բուլվարներ էր տարածում ամբողջ քաղաքով, կենտրոնում քաղաքային կենտրոնական դահլիճներն էին և այլ հասարակական վայրի շենքեր։ Հովարդ ասում էր, որ կա երկու մագնիս, մի մագնիսը մարդկանց ձգում է դեպի քաղաք, մեծ քաղաքները, քաղաքի կենտրոնը, որովհետև այստեղ զվարճալիքներն են, մուզեիներ, թատրոններ և այլն, խաղատներ։ Մյուս կողմից մյուս մագնիսը ժողովրդին ձգում է դեպի մաքուր բնություն, դեպի բնություն, և պետք է այս երկու մագնիսը նա իր կրկում է գրում, գալիս City of Tomorrow, ապագայի քաղաքները, պետք է այս երկու մագնիսը միասեն, և նա այդ իր սխեմայով տարես է հենց այդ սխեման, թե ինչպես լինի կենտրոնական, դեպի ռադիոսով փողոցներ իջնում են դեպի կենտրոն, և այդպեսի վեցը օղակով, որը բուլվարներ էին ամբողջ կանաչի մեջ, դրանց առանգներում բնակելի տները դարձյալ կանաչով շրջապատված, ամեն մի թաղամասում էր իր եկեղեցին, իր դպրոցը և բոլոր տալիս էր այն զվարճանիքները, որը ուներ մեծ քաղաքը այստեղ։ Կար նաև առևտրական կենտրոն, նա ավիներից մեկը փակել էր ապակիով, քրիստալյան էր, որպեսզի այդտեղ նույնիսկ անձրևներ ժամանակ ժողովուրդ կարողանա շրջի և առևտրական ամբողջ հիմնարկներ էր տեղավորված։ Սա էր, վերջում տեղավորվում էր վերջի ավիներից հետո երկաթգիծը և շատ թեթև արդյունաբերություն, որը չեր խանգարում էկոլոգիային քաղաքներին։ Եվ Հովարդ ասում էր, որ նման քաղաքը, եթե 15-20 հազար հոգի վերջանա, կարելի կողքին ևս երկրորդ քաղաք և այդպես մի շղթայ լիներ քաղաք այգիների։ Շատ էին քննադատում, որ Թամանյանը վերցրեց այդ իդեան քաղաք այգիներին։ Նա իհարկե վերցրեց, իդեան չէր կարող վերցնել, որտեղ Երևանը արդեն ուներ ստույգ ցանց փողոցների ուղղանկյուն ցած, նա միայն քաղաք այգիների այդ տեսությունը վերցրեց այն նարկը, որ քաղաքը պատեց ճանաչ զոնայով, բուլվարով, և բացի այդ տարբեր կանաչ տարածություններ էր ստեղծում, որ դեպի քաղաք, դեպի կենտրոն գա մաքուր օդ, որտեղ քաղաքները իր բնությամբ այնպիսին են բոլոր քաղաքները, որ ոնց որ թե կեղտոտ այդ օդը ձգում է դեպի քաղաքի կենտրոն, պայտոնները։ Կար կոնկա, որը գնում էր Սունդիկյան փողոցով, և անհրաժեշտություն կար արագ հասնելու դեպի կայարան։ Պայտոնները այնքան շատ էին, որ նույնիսկ պաշտոնյաներին պայտոնները, ինչպես հիմա նախարարներին բաժանում են մեքենաներ, այն ժամանակ էր պայտոններ։ Թամանյանի պայտոնը համար 1 համարն էր, Բունյաձյանի պայտոնը համար 2, և դա այնքան տարածված էր, որ Բունյաձյանը կառավարական շենքի բակում նույնիսկ նախագծեց և կառուցեց կանյուշ լինասովմին, այդպիսի մի նախագծ ուներ։
Եվ ինչ է ուզում Թամանյանը, որ այդ ֆայտոնները արագ ձևով խոսքը գա դեպի հյուսիսային Բողոտա և գնա դեպի Կայարան, արագ Կայարան հասնելու նպատակով։ Նու այն ժամանակ պետք է ասեք, որ երկաթգծերը դա շատ էական քաղաքնշինական ֆակտոր էր, այն ժամանակ դա էր, բոլոր քաղաքները ունեին երկաթգծեր, Եվ հետո, երբ որ քաղաքները լայնացան, մեծացան, այդ երկաթգծերը մնացին քաղաքների կենտրոններում։ Դա Մոսկվայում երևի տեսած կլինեք մի ամբողջ ուղղակի երկաթգծի Կուրսկի վաղձալ, Լենինգրադսկի, Կազանսկի, բոլորը մնացել են քաղաքի Բելարուսկի, քաղաքի կենտրոնում։ Այն ժամանակ երկաթգծը այդպիսի փաստ է։ Հետագայում, երբ որ Թամանյանը նորից վերադարձավ Երևանի հատակագծին, դա 35 թվականն էր։ Արդեն Երևանում կար շատ մեքենաներ, արդեն ֆայտոնները տեղը զիջել էին մեքենաների, շատ արագ էր կարելի հասնել երկաթգծի Կայարան, և հետո Թամանյանը մտածում էր, որ երևանցիները, եթե հյուսիսային Բողոտայում անգան, դիմացը միշտ հեռանկարում կտեսնեն Արարատը։ Նու, վաղուց արդեն մենք այդ Արարատը չենք տեսնում, և վաղուց արդեն երկաթգծի Կայարանները քաղաքաշինական գործում չեն, հիմա քաղաքաշինությունը մտահոգված է ինչպես ավելի հարմար այրովակզալները կապել քաղաքների հետ, այդ գծերը կոմունիկացիա ստեղծել, և արդեն այդ գործոնները, որի նպատակով Թամանյանը նախագծեց, այլևս չկա։ 35 թվականի նախագծում արդեն Թամանյանը այդքան մեծ նշանակություն չէր տալիս հյուսիսային Բողոտային, որտեղ արդեն տեսնում էր, որ դա իր նպատակին չի ծառայի, որտեղ անհրաժեշտությունը չկա։ Նաև մի կանաչ-տարածությունը ներելու մասին ես ասեցի, և այսպես ճարտարապետները, հին ավագ սերնդի ճարտարապետները նախագծում և կարություն էին Երևանը։ Ես տեղ ես ուզում եմ մի այլ փաստի մասին պատմեմ ձեզ, որի մասին շատ քիչ է խոսում և քիչ գիտեն այս տարիներին հոգի գործունեությունը, ՀՈԳ նշանակում է Հայաստանի օգնության կոմիտե, որի կենտրոնը ստեղծվեց արտասահմանում, Նուբար Փաշան հայտնի անձ էր Եգիպտոսում, միլիոնատեր, քաղաքական մեծ գործիչ, և 15 թվականի ողբերգությունից հետո նա ստեղծեց այդ միությունը, և այդ հոգի մասնաճյուղերը կային երեք բոլոր այն երկրներում, որտեղ ապրում էին հայերը, որտեղ կային հայ համայնքը։ Երբ որ արդեն Հայաստանը ունեցավ պետություն, առաջարկվեց Սովետական Հայաստանի պետությունը, ՀՈԳ-ը իր ամբողջ ուժերը, միջոցները ուղարկում էին, տրամադրում էին Հայաստանին, ստեղծվեցին և մասնաճյուղ կար Հայաստանում, Թիֆլիսում, Բաքվում, Բաքվում չկար գնալ, Մոսկվայում, Պետերբուրգում, այդ մասնաճյուղերը բոլորի նպատակն էր ուղղել Հայաստանին։ Եվ 24-26 թվականներին հայրենադարձություն սկսվեց Երևան, հայրենադարձները, հայրենակցական միություններ ստեղծվեցին, այն հայերը, որոնք իրենց քաղաքները թողել էին Թուրքիայում հեռացել, նրանք գալիս էին Հայաստան և ուզում էին նման մի ավաներ ունենան այստեղ, նույնիսկ նրանք շրջում էին սարերով, ձորերով, փնտրում էին այն տեսարանը, որը նման էր ենթադրենք Կիլիկիային, նման էր Խարբերդին, նման էր Արաբկիրին, Տիգրանակերտին, Մալացիային, և այսպես Երևանում հիմնադրվեցին այդպիսի առարձաններում, ստեղծվեցին փոքր քաղաքներ, դա բոլորը նոր Մալացիանով, դուք գիտեք է Բութանիա, Նուբարաշեն, Նուբար Փաշայի միջոցներով էր կառուցվում, Նուբարաշենը մեծ քաղաք և նախագծումը արեց Թամանյանը, և հատակագիծը և առանձին բնակելի տները Թամանյանը այստեղ նախագծեց և կառուցեց, սկսեց կառուցումը։ Այնպես որ այդ քաղաքները հետո միացան Երևանի, Երևանը, որ լայնացավ, ընդգրկեց այդ քաղաքները։
Այնուամենայնիվ այնտեղ այդպես էլ ապրում էին այն բնակչությունը, որը գալիս էր հելենադարձները, որ եկան Երևան։ Բացի այն, Վոլգա մեծ մասնակցություն էր ունենում Հայաստանի քաղաքական կյանքի արդյունաբերության, նույնիսկ ամբողջ այդ ճանաչումների չորացումը, Վոլգա ուղարկում էր մասնագետներ Ավստրիա, որ ուսումնասիրեն մեղրագործությունը, որ Հայաստանում զարգացնեն այդ ճյուղը, Վոլգա ուղարկում էր առաջին տպագրական մեքենաների Հայաստանային ժամանակցությունը, նույնիսկ Բեկնազարովի ֆիլմերը, որ նկարում էր, այդ ժապավեններն էլ ֆինանսավորում ուներ Վոլգա։ Այսինքն Վոլգի այդ գործունեությունը բոլոր բնակավայրերում կար։ Փարիզի տիկնացմիությունը հող գումարներ հավաքեց, որ Սունիկյան փողոցի վրա նորապսակների համար տուն կառուցվի, բնակելի տուն կառուցվի երիտասարդների, որոնք միտուղել էին Եղերլից։ Վոլգա հիմնադրեց մտավորականության համար ամերիկահայ տուն էր կոչվում, հաստարարեցին Հալաբյանին Մազմանյանին այդ նախագիծը անել, դա հիմա պետք է գտնվեր Արմենէներգոյի շենքի տեղում, հենց անկյունային այդպես ամուր շենքներ, Աբովյան փողոցի գիտեք այդ շենքը։ Այստեղ նախատեսել էին բնակելի տուն մետավորականների համար, այդ տանը ապրում էր Դերենիկ Դեմիրճյանը, հիմա այնտեղ կա հուշատարտակ, որ այս տանը ապրում է Դեմիրճյանը։ Եվ այդ շենքը, եթե հիշում եք, խոր է ահորված տեղուցից, որտեղ դիմացի կողմից պետք է լիներ այդ մեծ ակումբը, որտեղ կենտրոնանային շատ տարբեր տեսակի հասարակական շենքեր, ակումբներ և այլն, որոնք նպաստեին օգնեին բնակչությանը։ Այստեղ մի հետաքրքիր երևույթ ես նկատեցի, որ նախագծելից այդ մեծ վարչական շենքը, որը պետք է կոչվեր ամերիկահայ տուն, Հալաբյան ու Մազմանյանը այստեղ դիմեցին ներքին տարածությունների հարդարանքների համար նկարիչների քանդակագործներին։ Մի մեծ բրիգադա ստեղծվեց նկարիչների, Միքայել Արությանի ղեկավարությամբ, Ադա Սարգսյանի ղեկավարությամբ, որոնք ստանձնեցին և պայմանագիր կնդրվեց, որ ամբողջը սկսած կահույքից մինչև վերջի հարդարանքը, այստեղ ինչ մեր հետաքրքիր, որ սկսվեց ճարտարապետի, քանդակագործի և նկարիչի համատեղ գործունեությունը, որը ինչ որ էտապում մեր ճարտարապետության զարգացման ընդհատվեց, դա սկսվեց 20-ական թվականների։ Նո, այս նախագիծը գուցե դուք հետաքրում եք, ինչ վարչան ունեցավ, ուղարկեցին Ամերիկա քննարկմանը, որտեղ վարչական Պետրոնը հոգի այնտեղ չէ, ինչ-ինչ պատճառներով քննադատեցին և նրանք ուղարկեցին իրենց նախատիպ այդ ալտերնատիվ շենքի նախագիծի կառուցելը, բայց չկառուցվեց այդ շենքը այդպես, մնաց միայն այն հնարքելի տունը կառուցված։ Հոգ օգնում էր տարբեր շենքերի կառուցումների համար, Նուբար Փաշան ասեցի, ինչպես ամբողջ Նուբարաշենի կառուցումը ցապատումներ ստանձնել, իսկ կնոջ մահից հետո նա Երևանում կառուցեց ակնաբուժական հիվանդանոց, երևի տեսել եք Աբովյան փողոցում ֆասադի վրա գրած էր Մարի Նուբար, դա իր հետքին մահանալուց հետո Նուբար Փաշան կառուցեց։ Այստեղ, երբ հիմնադրվեց պետական համալսարանը, Հայաստանի պետական համալսարանը, բոլոր ֆակուլտետները տեղավորվում էին այդ սև շենքում, նախկին Երևանի ուսուցչական գիմնազիայի շենքն էր, բոլոր ֆակուլտետները, այնտեղ էին բժշկական ֆակուլտետը, գյուղատնտեսական, տեխնիկական, որտեղ ճարտարապետներ էին ուսանում, և Թամանյանը այդ ուսանողների հարմար երթևեկության համար բժշկական ֆակուլտետը, այստեղ նախատեսեց կառուցել մի ամբողջ բանիշի ռայոն, հիվանդանոցային շենքեր, պավիլոնային տիպի, որպեսզի դասամիջոցներին ուսանողները հասցնեն մեկ շենքից գնան մյուս շենքը, այնտեղ կառուցվեց Երևանի շենք, նաև կառուցվեց գինեկոլոգիական հիվանդանոցը, նախագիծը Դավանյանը տվեց, և սա էր ոգի միջոցներով։ Մի Ամերիկա, մի համեծահարուստ Ամերիկուհի ժառանգել էր
խնդրել էր, որ եթե ծննդավերության ժամանակ մահանա, իր ամբողջ գումարները ուղարկեք Հայաստան գինեկոլոգիական հիվանդանոց կառուցելու համար։ Եվ այդպես էլ եղավ, երևի նա նախազգում էր այդ բանը, և այդ հիվանդանոցը կառուցվեց այդ տիկնոջ Դարուհի Հակոբյանի փողոցում։ Այդպես կառուցվեց նաև հանրային գրադարանի շենքը։ Երկու Մելիքյան եղբայրներ Հունաստանում բնակվող ժառանգներ չունեին և վիթխարի մեծ հարստություն ունեին, որ ուզում էին տեղափոխվեին Հայաստան, այն պայմանով, որ դառնան Հայաստանի քաղաքացի։ Իհարկե, այդ բյուրոկրատական գծագրությունը, գրագրությունը շատ Ավետիս Ահարոնյանը մեծ աջակցություն էր անում, մինչև այս բոլորը արվեց, մահացավ, և նրանց գումարները այնքան եկավ, որ կառուցվեց միայն հանրային գրադարանի շենքը։ Թամանյանի առաջին նախագծերում հանրային գրադարանի, նա այդպես էլ գրում էր, «Բիբլիոթեկա իմենի Մելքոնյանը»։ Ես սկզբից կարծում էի, թե Թամանյանը սխալվում է, Մասնիկյանը փոխարեն Մելքոնյանը գրում, հետո պարզեցի, որ իրոք այդ գրադարանը այդպես էլ էր սկզբնական շրջանում Մելքոնյանը։ Եվ այսպես ուզեցի ասեմ այդ մի բաց էջերը, որը շատերին է անհայտ հոգի գործունեության մասին, որը շատ մեծ գումարներ ուղարկեց, որ նաև այստեղ վրա հասավ, ինչպես ասում են, 26 թվականի Լեննականի երկրաշարժը, մի աղետալի երկրաշարժ, հոգը իհարկե աջակցում էր վերատնտեսական աշխատանքներին, ներվել էր ոչ միայն Լեննականը, այլ Լեննականի վերցակա մի 30 յուղ երևի վնասվել էին։ Լունաչարսկին այդ ժամանակ, որ եկավ տեսնելու այդ երկրաշարժի հետևանքները, ասում էր, որ միայն տնապով ելավ Պամպեի, ռազվալինի Պամպեի, այսպիսի մեծ վնասները հասացվել այդ երկրաշարժից 26 թվականին։ Անմիջապես երկրաշարժից հետո մեր ճարտարապետները, Հայաստանի ճարտարապետները, բույնացի անկաչազգումին, մեկնեցին Լեննական ուսումնասիրելու ավերակների պատճառները։ Բունյացյանը ամեն մի մասը, կոնստրուկտիվ մասերը ուսումնասիրում էր, ինչու է կորը տրգայց շենքը, ինչու է ճակտվել։ Եվ այս բոլորից հետո, երբ որ մանրամասը ուսումնասիրեց պատճառները անդունելի, նաև կաչազգումին եկավ այն ժամանակ արդեն վտարանդրությունից վերադարձել էր Հայաստան, կազմեցին մի այսպիսի временные нормы и правила для строительства сейсмостойких районов, сейсмических районов Еревана. Այստեղ մշակվեց մի ամբողջ փաստաթուղթ, ինչպես կառուցել, ինչ նորմերով, ինչպես կառուցել այդ շենքերը. Եվ գիտեք, ինչ դա շատ մեծ նշանակություն ունեցավ կառուցապատման հետագա Լեննականի համար, որը ապացուցվեց 88 թվականի երկրաշարժին, որովհետև այդ նորմերով կառուցված 20-ական թվականների շենքերը ամբողջովին քիչ մնացվեցին 88 թվականի երկրաշարժի ժամանակ։ Լեննականի կառուցման պատման ընթացքում ես պետք է երկու անուն հիշատակեմ, երկու տաղանդավոր ճարտարապետների, որոնք եկան կառուցելու Լեննականը, դա Դավիթ Չիսլիևն էր և Հազարոս Սարգսյանը։ Նրանք հայտնի ճարտարապետների, կայացած ճարտարապետների են Թիֆլիսից, և եղել է Թիֆլիսի գլխավոր ճարտարապետը, բազմաթիվ շենքեր ունի կառուցած Թիֆլիսում, Հազար Սարգսյանը արվեստի ակադեմիայի ղեկավարներից էր Թիֆլիսի, և նա շատ բազմաթիվ շենքեր մենատներ է կառուցել, Գալավինսկի պրոսպեկտը այժմ հուստավելի, երևի թե ամբողջ կառուցված է Հազար Սարգսյանի նախագծերի այդ հին շենքերը, որ տեսնում են։ Այդպիսի կոչված Արգանսկի բազարմի, այդպիսի հրապարական, որը կառուցապատեց, Մարջանյանի թատրոնը շենքը նախագծեց, այս բոլորը անում էր իհարկե մոնտաժորի կառուցեցին և Թիֆլիսը և Բաքուն գերազանցեցին։ Եվ այսպես այս երկու շատ հայտնի ճարտարապետները եկան Լեննականը վերակառուցելու համար։
Երևան Լեննագանում մինչև հիմա հայտնի է Չիսկի Վիտտոները, այդպես էլ ասում են, և հետո Ղազար Սարգսյանը ձեռնարկեց հանձնարարեցին տեքստիլ կոմբինատի ամբողջ համուսապատին։ Ինչ պետք է ասեմ, որ այն ժամանակի արխիվներում պահպանվել է մեծ գրագրություն Լեննագ Հայաստանի կառավարության և Ռուսաստանում կար այսպիսի Իվան Նովովասիլսկ այսպիսի քաղաք, որտեղ շատ զարգացած էր տեքստիլ արդյունաբերությունը։ Եվ երկար ուսումնասիրություններ էր գնում, թե որտեղ արդյոք զարգացնեն կառուցեն տեքստիլ արդյունաբերությունը, որտեղ հիմնադրեն, և ինչ-ինչ օդի կազմություն, թե օդի նմանացրեցին Իվանո Վազդեսենսկին հենց Լեննագանի շրջանի, որ այնտեղ է նպատակահարմար զարգացնել։ Եվ պատահական չէ, որ տեքստիլ արդյունաբերությունը Հայաստանի կառավարությունը հիմնադրեց այստեղ։ Եվ ամբողջ այս կառուցապատումը և շենքի արդյունաբերական Ղազար Սարգսյանը կատարեց և մի մեծ թաղամաս բնակելի այն ժամանակ արդեն ընդունված է արդյունաբերության մոտ կառուցել բնակելի թաղամասը։ Մեծ կառուցապատում արեց։ Չիսլիևի ամենաանգնահատելի գործը նրանում էր, որ նա հայտնաբերեց արտիկ տուֆը։ Նա ոչ թե հայտնաբերեց, որտեղ տեղի բնակչությունը արդեն միշտ կառուցում էր արտիկ տուֆով, բայց նա այդ տուֆը զարգացրեց և ուղարկեց մի կտորներ արտիկ տուֆի Բեռլին, այնտեղ ուսումնասիրեցին և պատասխանը եկան, որ սա շատ կայուն լավ քար է, թեթև, ամուր, գեղեցիկ, և սկսվեց Երևանում այդ արտիկ տուֆի Հայաստանը զարգացրեց, հալաբյանը գնում էր, որ դա այն քարն է, որ մոժը սիտա վրբրսից դարեն է միջնարոտի, հանենք դուրս։ Չիսլիևի ջանքերով կառուցվեց մի փոքր երկարից արտիկ տուֆից միջև մտնական, որ կարողանան այդ արտադրությունը տեղափոխեն։ Եվ այս քարը իրոք մեծ արձագանք ստացավ։ Չիսլիևը մոտ լինելով Կորբյուզեի հետ, նրան առաջարկեց, որ Կորբյուզեն իր Մոսկվայի տունը Կիրովի փողոցի վրա, նոր անունը չգիտեմ, կները Կիրովի մասում, Ցենտրասարոզը ամբողջ Կորբյուզեն երասապատեց արտիկ տուֆով հենց Չիսլիևի առաջարկությունը։ Այնպես որ ես նույնիսկ մի անգամ առաջարկեցի արտիկցիներին, որ Չիսլիևը այնքան մեծ գործ է արել արտիկ տուֆը զարգացնելու, որ կարելի է նույնիսկ այդ հանգերը նանումով անվանել, բայց զամնած այդպես խոսակցություն, բայց ճիշտ կլինել անվանել։ Ուրեմն այստեղ երկու այդպես մեծ ավանդ ճարտարապետները կառուցում էին Երևանը, ավագ սերնդի ճարտարապետները իրենց լավ գիտելիքներով և այն ու այն։ Բայց եթե հոգնել եք մի փոքր ընդգիջում տանական, որովհետև արդեն սկսվում է նոր ճարտարապետության ժամանակաշրջանը, որովհետև այն ժամանակ է, որ Երևանում կառուցապատվում էր, Երևանը սկսել էին կառուցել, արդեն Մոսկվայում 20-ական թվականները հայտնի, այդ 20-ական թվականները, երբ զարգանում էր Հայաստանի ավանգարդիստական նոր ճարտարապետությունը, նոր ճարտարապետական ուղղությունները։ Շարունակենք, թե միջոցում եք ուզում։ Շարունակենք, ես նոր որ ներկայացնում եմ հայտնաբանել ուղղակի նկարները։ Ես փորձում եի ձեր տեքստին անպատասխանեցնել։ Համանյանի հատակագիծ բոլորը գիտե, նա մեկնաբանության կարիք չունի։ Հա, չի պատկերում։ Գյուրի Թամանյանի ուրեմն բան Լիադուսի հայտնի եկեղեցին։ Գյուր Թամանյան, այո։ Սա ուտանը Երևանի Թամանյան։ Հայաստան կազմոր ճարտարապետական հոսանքների որոշում դառնալ Ռուսաստանում անմիջապես հիվանդությայից հետո։ Ռուսաստանի հիվանդության իհարկե սկզբնական մեծ իրադարձություն էր Ռուսաստանում։
Ավելի ֆրանկում եւ ոչ միայն Ռուսաստանի, ամբողջ Եվրոպայի ժամանակաշրջանում, որովհետեւ ռևոլյուցիան բերեց իր հետ նոր կյանք եւ արվեստագետները, ճարտարապետները սկզբնական շրջանում բոլորը ոգևորված էին ռևոլյուցիայով, ոգևորված էին, որ կարող են իրականացնել իրենց իդեալները. Եվրոպայից գալիս էին ճարտարապետները, որտեղ գտնում էին, որ Ռուսաստանն է այն ազատ նոր երկիրը, որտեղ կարելի է ամեն ինչ, ամեն ինչ հասնել, նախագծել և ճարտարապետությունը զարգանա, նոր ճարտարապետության ուղղությունները զարգանա Ռուսաստանում. Հենց այս ժամանակ էր, որ Բերնաշուրն իր գիրքը գրեց «Եսիս Դիեկատորի Պատրիսի Միր», այսինքն ամբողջ առաջադեմ ավանգարդիստական երիտասարդությունը հիմնականում զբաղված էր ոգևորված ռևոլյուցիայով. Նրանք երգում էին «Ինտերնացիոնալը», «Մնաշ մի նովի միր պաստրոյն, կտո բլնիչեն, տո ստանիչսեն». Նրանք կարծում էին նոր կյանք ստեղծեն, հին աշխարհը վերածվում էր. Պետք է նոր կյանք ստեղծել և նոր մարդ ձևավորվել. Նոր մարդը մենք տեսանք ինչպես ձևավորվեց. Բուլգակովի «Սաբաթի սերծը» ռոմանը շատ ցայտուն այդ հանճարեր ձևով նկարագրեց, բայց այն ժամանակ արվեստագետները չգիտեին այն, նրանք չգիտեին ինչ է սպասում. Տարիներն էր ուտոպիական ժամանակաշրջան, ֆանտազիաների ժամանակաշրջան, որ ամեն մեկ ուզում էր իր նախագծածը, իր մտահղացումները նոր տիպի կյանքի, նոր կյանքի, նոր ձևի ճարտարապետությունը զարգացներ. Առաջի տարիները քաղաքացիական պատերազմ էր և Ռուսաստանում չէր սկսել դեռ շինարարության պրոցեսը, բայց ճարտարապետական միտքը աշխատում էր և թղթերի վրա ամբողջ մի հոսանքներ էին ճարտարապետական ստեղծվում և երկրում, միջավանություններ, ցելի արխիտեկտուրն են ապրավել սաստավալի ստաբումանի. Դա մի շրջան էր բումաժնը արխիտեկտուրը, այդ ժամանակաշրջան էր, երբ որ մարդիկ նոր կոնստրուկցիաներ էին գծում չիրականացվող իհարկե թղթերի վրա, նոր ճարտարապետական ձևեր, նոր ճարտարապետական տարածական լուծումներ համա և այսպիսով շատ աշխուժ էր ընթանում այդ ժամանակվա Մոսկվայի, Ռուսաստանի ճարտարապետական կյանքը։ Իհարկե այդ բոլորը դեռ ուտոպիաներ էին, որովհետև դա դժվար էր իրականացնել։ Շատ մեծ ազդեցություն թողեց և հանճարել էր հենց այդ ուտոպիական նախագիծը Տատրինի Բաշտետրեց Բաշտետրեցը, բայց հիմա ինստեմ ինչտաց բացատրեմ, որձե դուք այս շենքը գիտեք, այս խոտոն գիտեք, որույն հայտի է Տատրինի այս խոտոն, պետք է ասել, որ այս ժամանակ բոլոր ճարտարապետները շատ ոգևորված էին երկրաշապական ձևերի համադրություններով և սիմվոլիզմով։ Սիմվոլիզմը շատ մեծ տեղ էր գրավում իրենց նախագծերում և երկրաշապական տարբեր ձևերին նրանք տարբեր սիմվոլներ էին ասում, օրինակ խորանարդը խաղաղության, հանդարտության նշան էր, ինչպես ֆրանսիացի ճարտարապետ Լետուն էր ասում, նա «Կոբա խվասի դավետ բոգի ի գիրոյի», այսինքն մի հանդարտ, մի ժամանակա սան էր տրվում խորանարդին։ Եվ այսպես բոլոր ճարտարապետական ձևերը ինչ-որ սիմվոլներ էին նշանակում։ Դա շատ տարածված էր և ճարտարապետները բավականաչափ հիմնվում էին իրական։ Նույնը մենք տեսնում ենք այստեղ Տատրինի նախագծում։ Տատրինը, այս շենքը, Բաշտի III ինտերնացիոնալը, երեք մասից է բաղկացած։ Ներքևի մասը խորանարդ է, որտեղ նա պետք է տեղադրեին, ինչպես են ասում, զականադածի նիոչ միրդենի հիմնարկներ, կառավարական, որը օրենսդրական հիմնարկների հիմնարկները պետք է կենտրոնանային։ Վերևի մասը պիրամիդա, այստեղ պետք է լիներ գործնական մասներ, ձիլավայի չաս, որտեղ ավելի
մուրտարարություն եւ վերջի մասը ցիլինդրը այստեղ նրան տեղադրում էր ամբողջ պրեսան, ռադիո մամուլը եւ այդպիսի նման դիպլոմատները։ Նու իհարկե սա մեծ համարձակ մտահղացում էր, մեծ ֆանտազիա էր, դադրենը ամբողջ այդ երեք ծավալները միացնում էր հորիզոնական և ուղայած գծերով, այսինքն այստեղ կա և էլեկտրական մատակարարումն է, և ինֆորմացիոն շարժումն է, և առաջին ասում ինքը պադիոմիկի, որ վերը բարձրացնեն և այլն։ Եվ ամբողջ այս համակարգը նա շարժում էր տալիս։ Առաջին ծավալը ներքևի կուբը, այստեղ պետք է իր առանցքով տարին մեկ անգամ մի շրջապտույտ կատարել։ Վերևի հարկը, վերևի, որտեղ գործարարար շրջան էր, այստեղ նա տալիս էր իր առանցքով պետք է պտտվեր ամիսը մեկ անգամ։ Իսկ մամուլը, որը պետք է արագ արձագանքեր կյանքի և այլն, այստեղ նա պտույտը նախատեսել էր օրը մեկ անգամ, մեծ սուտկալի մեջ պետք է պտտվեր։ Դա իհարկե ֆանտազիա էր, այն ժամանակվա ինժեներական միտքը այնպես չէր, որ այս բոլորը իրականացրին, և այս բոմբոջ, ամբողջ այս կոմպոզիցիան, այս օրինվածքը Տատլինը շրջապատեց սպիրալով, պարույր, դա էր նշան էր ռևոլյուցիայի սիմվոլներ, ինչպես ասում էին, սպիրալ է դա սիմվոլ ասվավարժան և չլայեջստը, այդպես էին նրանք հատկությունի ռևոլյուցիայի և այս ամբողջ սպիրալը այդպես պետք է պտտվեր, շատ գեղեցիկ նախագիծ էր, շատ պտակշտիր մակետ արեց Տատլինը, այդ մակետը նյութերան բանդարկեցին գցել են աղբի մեջ, հիմա վերականներ են Մոսկվայում թանգարանի չարտարակնդության դուք պտեսին պետներ։ Ինչ պետք է ասել, Տատլինի այս նախագիծը շատ մեծ ազդեցություն ունեցավ հետագա ճարտարապետական հոսանքների զարգացման համար։ Այստեղ նրանք պատասխան կտան և կոնստրուկտիվիստները, և ֆունկցիոնալիստները, և տարածական գծով մտածող ճարտարապետները, ուրբանիստները, այս բոլոր հոսանքները, որը արդեն կազմավորվեցին 23 թվականից, և արդեն երկիրը ի վիճակի էր շինարարություն ձեռնարկել։ Կոնստրուկտիվիստները համախմբեցին օսանկություն էր, արգանիզացիա Սավրիմյանի արխիտեկտորը։ Այստեղ վեսին եղբայրներն էին, Գինզբուրգն էր, և ինչ էր շատ բնորոշ կոնստրուկտիվիստերի, առաջի աշխատանքային խումբը կոնստրուկտիվիստերի, ես նորից կանեմ, որտեղ առաջում բանչի մոտ ուստարը, կոնստրուկտիվիստերը շատ համարձակ նմանկյանք, շատ հետաքրքիր իրենց պտկերում, նրանց իդեոլոգը Ալեքսեյ Գանին իր գրքում գրում էր «Սմերտ իսկուստը», նրանք չէին ընդունում արվեստը, նրանք լրիվ բացառում էին արվեստը, պետք չի արվեստը, թատր սմիշոն, թատրոնը ծիծաղելի է, որովհետև չէ արդեն մասսայական գործողություններ, որը դուրս են գալի կյանք, միտինգները, բազմությունը, պրոլետարիատը, բանվոր դասակարգը, փողոցներում պետք է անի այդ միտինգները, և այդպիսի հետաքրքիր թատերականացված միտինգներով, մարշերով, բազմաթիվ խողային օրկեստրները համախմբված քայլերով, նրանք պետք է շարքերով գնան, և այդ թատերականությունը, թատրոնի փոքր շենքը քիչ է այդ մասսայական մասսայական դեսվածությունը։ Իմիջիալոց ես պետք է մի փոքր նորից վերադառնամ Թամանյանին, երբ նա նախագծում էր օպերայի շենքը, այն ժամանակ նա կոչվում էր Նարդոն, որտեղ Նարդոնն էր դամա, այն ժամանակ շատ մոդայիկ էր, Ռուսաստանի բազմաթիվ շրջաններում կազմակերպում էին, և օպերայի թատրոնը սկսեց ինձ այդպես, որպես Նարդոն։ Թամանյանը երկու կողմից պանդոս է տեսնում էր, սկսեց չէ նախագծել։ Այդ պանդոսներով այդ շեքերթը, բանդորների դասակարգը, այդ պարադները թատերականացված,
տտտգային մտնեին բանդուստերով, մտնեին մեջտեղի դահլիճ, որը միացքը կարող էր և երկու մասի բաժանվել և կլոր դահլիճ, այնտեղ նստեին օպերայի և դիմացի նստարաններում, իրենց միտիկներ անեն, համագումարներ անեն և մյուս կողմից շուկերտը դուրս գար, այսինքն Թամանյանը մտածել էր այդպիսի գրաֆիկ դյուժերն շարժման մի այդպիսի շարժ։ Եվ այստեղ այդ կլոր բեմը, որ նախատեսել էր, նա իրականացրեց իր նախագծած թմբուկը, եթե օպերայի շենքին ուշադիր նայեք, երևի սցենիստի կարող կա, դա հենց այն թմբուկն է, որը Թամանյանը նախագծել էր։ Եվ այսպես այդ թատր մասսովը դեյստվը շատ տարածված էր և Ռուսաստանում և մտել էր նաև եկել էր Հայաստանի այդ մտածանքը։ Նաև ժլխտում էին կերպարվեստը, ժլուպիսնի նուժնա, բատամուշտո ես վատագրավը։ Եվ վոտոյին շատ մեզ նշանակություներ են տարիս, եվ շատ մեզ տեղ են տարիս։ Վխուտեմ ասը եվ որ կազմանքերպվեց, վշե կուլորսումի մաստերստի Մոսկվանում, նաև նյանք մեծ կապեր ունեին Բաունհաուզի հետ ու Տիսարով, որ կազմանքերպել էր բանտեղ դրոբյուսը։ Նաև այնտեղ էլ շատ մեծ տեղ էր, մեծ էկրաններ կային Բաունհաուզի, որպեսի այդ ֆոտոն, ֆոտոն նոր էր մտնում կյանք ֆոտոգրաֆիան, լուսանկարչությունը շատ մեծ տեղ ուներ այդ ուսման պրոցեսում և Բաունհաուզում և Ֆուտեմասում։ Այսպես նրանք ժպտում էին և կերպարվեստը, խոլստ, ոչին մարինգի, ռամկի խալստատլյա, իզաբրաժենյա, նովը, միրը, և այլը, և այլը։ Այսպես կոնստրուկցիվիստները ժպտում էին բոլոր տեսակի հին արվեստը, հին այն իչմ կարիս էր հինին, մեզ այդ պետք չի, մեզ պետք է նոր ճարտարապետություն, մենք կրտում ենք նոր մարդու։ Այստեղ հիշեցի Հալաբյանի արկ, որ եկան Երևան, ասում էին, որ մինի մոժը սենը ծերկի Աբուհամրեց, պամիստից Հաբոցի գնում։ Այս աշխատանքային ակումբները, աշխատանքային չէ, ակումբները, ակումբային շենքերը, դա դարձավ ծնվեց մի նոր տիպ ճարտարապետության մեջ սովետական, որովհետև ակումբներին տալիս էին շատ մեծ դեր, որ այստեղ պետք է կրթվի նոր մարդը։ Մերնիկովը ձեզ երևի հայտնի է, շատ հետաքրքիր տասը ակումբ նախագծեց և կառուցեցին Մոսկվայում։ Եվ ակումբներում պետք է տարբեր խմբակներ, քաղաքական, բանվորը պետք է դոլշում էլ բիժած բիվը լավկի պիվնոյ, բանվորը պիվնոյ լավկայի կողմից և գնար այնտեղ ուսումնասիրեր Լենինի գործերը, մարքսիզմ լենինիզմի հիմունքները, կարդալ թերթեր և այլն։ Նու իհարկե պետք է ասեմ, որ Հայաստանում այդ պրոբլեմը պիվնոյ լավկայի չկար, այնուամենայնիվ այդ թեման ակումբի եկավ Հայաստան։ Մազվանյանը իր ավարտական դիպլոմային նախագծում արդեն նշել էր այդ կերպարը ակումբի, թատրոնի, որը վերեցին և Երևանում կառուցվեց այս շենքը։ Նու այս շենքը այն ժամանակ ընդունված էր պավիլոնային ձևի ամենը նախագծումը, որտեղ մի քանի պավիլոններում տարբեր ֆունկցիաների մի կողմ պետք է լիներ, ինչպես գիտեք, այսօր զրելիշ մեջած, որտեղ այսօր ռուսական թատրոնն է, կողքին անկյունում այն մասը, որտեղ պետք է ընդհանար բոլոր տեսակի խմբակային գործերը, բանվորները, դասակարգը պետք է գնար այստեղ, գար ուսումնասիրի քաղաքական գրականություն։ Պետք է ասեմ, որ այստեղ առաջի հարկում նաև ճարտարապետներն էին տեղավորվել և առաջի ճարտարապետների նկարիչների ցուցահանդեսներ հենց այստեղ էին անում, այդ սպորտ կոմիտեի շենքն այժմ։ Աբովյան Թումանյանի անկյունը։ Նա ուներ զարգացած սպորտային դահլիճ, որը մի քանի տարի առաջ հանդիպեց, հետաքրքիր շենք է և այստեղ այդ գաղափարները Ռաբոցի գյուղում է։ Այստեղ Թամանյանն ու Հալաբյանը ներկայացրեցին։ Մեկ ուրիշ հետաքրքիր
հիմա հաջողություն, որը կոնստրուկտիվիստներ էին, նրանք մեծ խնդրեմ էին ապագա մամուրական ժիլիշը դրանակոչը, դրակարանային։ Եվ այստեղ դարձավ եկան չափազանցացրուտ մեն կան մեծ ծայրահեղությունների մեջ, որովհետև կունվեց այսպիսի կամունատան գաղափարը։ Կամունատունը ինչ էր պետք է ներկայացներ իրանից, նույնիսկ բացի այն, որ կոնկուրսներ էին հայտարարվում կոմունատների համար Մոսկվայում ու Ջրադում, նաև գրում էին ծրագրերը, թե ինչպես պետք է այդ մարդը կրթվի, նոր մարդ էին ձևավորում։ Ուրեմն նույնիսկ մի փոքրիկ գրաֆիկ ասեմ, այս կոմունատան, ուրեմն կոմունարները, նրանք մարդ չեն, կոմունար էին։ Կոմունարները պետք է առավոտյան արտանային, սենյակները առանձիններ համարդկանց կանանց, ընտանիքը պետք չի, մեծ ցանցեր երեխաների դաստիարակման Յասմի ծածկի եւ այլն, նրանք պետք է երեխաները կրթվեին այնտեղ, որպեսզի ընտանիքի վատ ազդեցությունը չլիներ երեխաների վրա, ընտանիքը պետք չէ, կոմունալները արտանում էին առավոտյան, իջնում ներքև, ճաշում, շատ տարածվեցին կուխնի ստալովը, այդպիսի ֆաբրիկի կուխնի, այդ դիպը ճարտարապետական դարձյալ զարգացավ այնտեղ եւ Մոսկվայում, Լենինգրադում կառուցվում էին այդպիսի շենքեր, որտեղ ամբողջ հասարակական դիտան է, ուտել էին բանտին, ինչպես են ասում, սնունդը, կներ է, հասարակ սնունդ էր ապահովում, ուրեմը գարի իջնում էին, ուտում էին այդտեղ ճաշարանում, և հետո հագնում էին իրենց ռոզաձևտան, ռայզոցրինի շորերը, իրենց շորերը հանում և գնում աշխատանքի, վերադարձին, գալիս էին, հանում էին իրանց, այդ ամբողջ ժամերով նույնիսկ գրված էր, թե ինչպես պետք է ապրեն և պահեն իրենց այդ կոմունատներում, վերադարձում էր աշխատանքից, նորից գարդյերոբներ կա, որ պետք է հանեին իրենց, հագնեին նոր շորերը, գնային ճաշարան ուտելու, այնուհետև գնային խմբակային դահլիճներ, որտեղ քաղաքական զրույցներ և ուսումնասիրություններ մարդի էին լեզվի, և միայն գիշերը վերադարձում էին Լենինը։ Այսպիսի գրաֆիկներ էին և այսպիսի ծայրահեղությունների մեջ էին ընկնում ճարտարապետները այդ կոմունատների ստեղծելով։ Եվ երկրորդը, այստեղ արդեն գործում էր Լենինի այն փաստը, որ каждая դուխարկը может руководить государством, և նաև պետք է իրականացնեին ճարտարապետները, այսինքն պետք է այնպիսի պայմաններ ստեղծեին, այնպիսի բնակարաններ, այնպիսի թաղամասեր, որպիսի կինը ազատագրվեր ծանր տան աշխատանքից, տանը ճաշ չեփեր, և այլն, հոգսերը ազատագրում էին կնոջը, որ զբաղվի քաղաքականության և պետական գործունեությամբ։ Եվ որ Մազվանյան ու Հալաբյանը նախագծեցին շախմատային տունը, կարողություն ստանալ։ Այստեղ երկու կորպուս է, երկու մասնաշենքի, միացված ճաշարանով և ընդհանուր օգտագործման Այնտեղ մի կողմից ագումն է, որը նրանք դեպի Ռազդանի քիրճը, Մաքրոտ դեմ շրջը, այս երկու բնակերի տները գալերեայի տիպի տներ էին, և այստեղ արդեն Մազվանյանով Հալաբյանը հենց այդ մտքերով ոգևորված, որ պետք է չխոհանոց, կան այդ պետք է ազատագրվեր ճաշատվելուց խոհանոցի գործից, կան ընդհանուր ճաշարան, այս մեծ սենյակների կից նախագծել էին հրակարաներում խոհանոցներ չէին նախագծել, նախագծել էին փոքրիկ նշաններ մեծ սենյակների կից, որտեղ նու կարում են թե հիվանդակացնեն հետագայում, որպեսի դայեր վերանա և սենյակը մեծացնեն այդ նշանների հաշվին։ Այսպիսի ուտորյաների մեջ էին ճարտարապետները այն ժամանակաշրջանում։
Եվ մի շատ հետաքրքիր նախագիծ արեցին, կատարեցին կոմունատունը Երևանում։ Շատ ավելի իրական ռեալ մոտեցան ճարտարապետները այս հարցին, Մազբանյանը քչերը, որտեղ նրանք չէին բաժանում ընտանիքը, նախագծել էին ընտանիքի համար և աջինոցիկ մի այլակ մարդկանց և նաև ամուսնացան և երեխաների, այսինքն նրանք չէին կոտրում այդ բան արդեն ռեալ էին ունենում կյանքին և շատ հետաքրքիր նախագիծը։ Մի երկու կորպուս էր, էլի միացվում էր ֆունկցիոնալիստներն ասում և ռացիոնալիստ, նրանց այդ տեսությունը։
Հետագայում իրացից բաժանվեց մեկ ուրիշ կազմակերպություն, ԱՌՈՒՆ, ասոցիացիա արխիտեկտոր ուրբանիստ։ Սրանք արդեն լուծում էին քաղաքաշինական հարցեր, դիտում էին շենքը ոչ թե առանձին մի տարածքով, այլ տարածության մեջ քաղաքաշինական շրջապատով, այսպես էլ իրանց կրեդոն, և նրանք մեծ տեղ էին տալիս Եվասկրովների երկրակերելի կառուցմանը, որովհետև Էլիսիցկին իրենց այսպես տեսաբաններից և ակտիվ գործիչներից է, որ ասում էր, թե արդեն քաղաքում տեղ չկա, հողը քիչ է, ուրեմն բարի է, չանգրեն, շենքերը պետք է օդում, և մեծ դիսկուսիա գրեց. Գնացի, պետք է արդյոք Եվասկրովները մեր վայնին, և այսպեսի առաջարկությունը իրեն անում քաղաքաշինական։ Նաև ուրիշ քաղաքաշինություն, որ բնակչությունը պետք է տեղավորվի անտառներում, մաք օդում մեջ, ունեին հետաքրքիր ցիլինդրով ծավալներով ցանկաց նախագծած գործը։ Եվ այսպես հետագայում ծնվեց ՕՊՐԱ-ն, Всесоюзная организация пролетарских архитекторов. Մոսկվայում այդ հիմնադրողներից էին Հալաբյանը, Քոչարը, Մազմանյանը, Սիմբրցովը և այլն։ Նրանք էլ ունեին ծայրահեղություններ, որովհետև իրենց կազմակերպություններով և ոչ միայն ձեռնարկությունները կային, պրոլետարские художники, պրոլետարские музыканты և այլն, իրենց շարքեր ընդունում էին միայն բավոր դասակարգի, ազնվական ծագում ունեցող երևի պետք է չմիներ այդին, այդ օրգանիզացիա պրոլետարские հարկությունները, պրոլետարիատը։ Եվ նրանք առաջարկում էին այդպիսի քաղաքական խնդիրներ, որ պետք է նախագծել բավոր դասակարգի համար, մենք ենք միակները, որ պահպանում են բանդորների շահերը և այլն։ Եվ նրանք շատ այդպես ըմբոս իրեն մտան ճարտարապետություն և իրենց դեկլարացիայում ասում էին, մի ատրիցային կոնստրուկտիվիզմ, մի ատրիցային աստրուկտիվ, մի ատրիցային ուրբանիստը, բոլորին կպսնելով զա մաշինը, տեխնիկը, զա նիրեալնը պրոյեկտիրոնինը, ասպես և մենակ իրենք է, որ պետք է բանում դասակարգի շահերը պաշտանում։ Միակ մի հարցը, որ ընդգրկում էր ամբողջ այս խմբավորումները և կոնստրուկտիվիստերի և պրոլետար ճարտարապետների բոլորը, դա այն էր, որ բոլորը միաձայն հերքում էին էկլեկտիկ ճարտարապետությունը, հերքում էին էկլեկտիզմը։ Նոր էկլեկտիկ ում էին համարում, մեծ տարիքի ավագ սերունդի ճարտարապետները, որ ավանդական և Մոսկվայում Մասկովսկայ արխիտեկտուրով, օբյուստը, Լենինգրադսկայ օբյուստը արխիտեկտորով, քուդորժիկով խմբավորված էին ավագ սերունդի ճարտարապետները, այնտեղ Ֆոմիններ, Ռոլտովսկիներ, Թամանյաններ, Շտյուսիվներ, Գելֆրեյխը և այլն, բոլոր շուկոն, այս բոլոր մեծ տարիքի ճարտարապետները, և նրանց համարում էին էկլեկտիկ, և շատ մեծ պայքար էին տանում նրանց ստեղծագործությունների դեմ։ Նույնիսկ կոնստրուկտիվիստների ժուրնալը, ամսագիրը, որ կոչվում էր Ս-ը, ամեց երկու տարեր Ս-ը անտեսած կլինում Սավրիմենտի արխիտեկտուրա, այնտեղ մի ռուբրիկա էին բացել, որտեղ տպագրում էին այդ գործերը ավագ սերունդի ճարտարապետների, ջնջում և գրում էին կակ Լենադա Ստրովից։ Այսպեսի ծայրահեղությունների մեջ էին ընկել և իրոք հլացում էին, շատ ուժեղ քննադատում էր Ժոլտովսկին, որ նա ռենեսանսային ճարտարապետությունների դրում, շատ քննադատում էր Շչուսիվա Կազանսկի վաքսալը Մոսկվայում, ուսը տեսել է, Կազիմիր Բալևիչի գրում էր, որ պարավոզը կրասնեյու տացտի դա, վիճը Կազանսկի վաքսալ, այդպիսի ծայրահեղությունների մեջ էին գրում, Մալևիչի պետք է ասել շատ մտերի ճարտարապետական կոմպոզիցիաներ էր հավաքում,
անտարբեր չէր ոչ մի շենքի, ոչ ամինիչի, որ տեղի էր ունենում Երևանում, և այդպիսի մեծ դիսկուսիաների առիթ էին տալիս ամեն մի երևույթ, որ Երևանում կատարվում է։ Նու այսպես շարունակվեց մինչև 32 թվականը, 32 թվականին արդեն հարավարական որոշում դուրս եկավ ռեորգանիզացիա լիտերատուր կուլտուրայի օրգանիզացիա։ Այդ որոշումով լիկվիդացեցին բոլոր հուսալիտերը, բոլոր գրագաբարներում և երաժիշտների, և գրականության, և կերպարվեստի, և ճարտարապետության, և արդեն կոչարվեց ստեղծել մի միություն։ Դրան նախորդեց մի հետաքրքիր մեծ հասարակաբաշխություն, որը Մոսկվայում Սովետների պալատի, Խորհրդերի պալատի ներցանակաբաշխությունը Մոսկվայում, որը շատ մեծ անձական խողեց ամբողջ աշխարհում, ուղարկվեցին նաև նախագծեր Եվրոպայից, Համիլտոն, Կորբյուզիե, բոլոր հուսանիշների ճարտարապետները մասնակցում են, և այդտեղ մի հետաքրքիր դեմոնստրացիա էր, այդ նյութերը կան ուզյալից, եթե դուք դա Մոսկվայի թանգարանը ճարտարապետության շատ հետաքրքիր նախագծեր են, արդեն այստեղ ինչ էր, նախ շատ դրական էր այն, որ մոտենում էին արվեստին, արդեն խոսում էին արվեստների սինթեզի մասին, և երկրորդը եկավ մի մոնումենտալ տարածական մի ոչ, բոլոր նախագծերը շատ մոնումենտալ էին, մեծ էին տարածության մեջ, մեծ տեղ գրավող, և տարբեր էին արդեն ինչ-որ տեղ կար, ինչ-որ ասում են սկսում էր այդ Վիկանդոմայայի այդ տանը, որ այդտեղ նկատվեց, առաջին տեղը արդյունակաբաշխությանը գրավեցին Յոփանո Հալաբյանը, և մեծ վիթխարի շենք էր ուղահայաց, մոտ 300 մետր բարձությունով, իսկ Ստալինը հրամայեց այնտեղ դեր Լենինի Հարձանը այդ բարձությանը հանդինել, դա իհարկե աբսուրդ էր և դա էր ուտոպիա էր, այսպես որ այս մրցանակաբաշխությունը շատ լավ ցույց տվեց, դրսևորվեց ամբողջ այն պատկերը ճարտարապետական, որը գոյություն էր սովետական միությունը, և դա ինչ-որ միտեղ խանգարեց կառավարությանը, և որոշեցի, որ պետք է մեկ գաղափարախոսություն կա սովետական միությունում, և պետք է լինի մեկ արվեստ, առաջադրվեց սոցիալիզմը, ու արդեն այդ ժամանակաշրջանը այդ սոցիալիզմը շատ արտահայտվեց գրականության մեջ, արտահայտվեց մեծ կերպարվեստի մեջ, սկսեցին բանվորներ, դայարկաներ, ինչ ասես այդպիսի կտավներ էին ստեղծումով, մի քիչ ճարտարապետության մեջ դա անհասկանալի էր, նաև այն կարգախոսը, որ սոցիալիստի ČSKP-ը Սադրժանը նացիոնալնա պլատֆորմի։ Ճարտարապետության մեջ դարձյալ մի քիչ անհասկանալի է շենքը սոցիալիստի ČSKP-ը Սադրժանը, պատկերացրու եք, բլակերի տուն նախագծում է սոցիալիստական ողջունություն, բայց և այնպես նացիոնալնա պլատֆորմի ընդունվեց, որտեղ դա կար մեր ճարտարապետության մեջ, Թամանյանը արդեն ստեղծում մեր իր հզոր դպրոցը, և Թամանյանը ոչ ունեց այս որոշումը կառավարական, որովհետև այստեղ սկսվեց վերադարձ դեպի կլասիկ ճարտարապետական ձևերի իրացումը, և ինչ էր տեղի ունենում, որ շենքերը կառուցման նույնիսկ ընթացքում ինչ-որ բաներ վերացվում էին, նույնիսկ կոնստրուկտիվեստական շենքերը, ավելացվում էր կլասիկ ճարտարապետության դեկորը, և հիշենք ԿԳԲ-ի շենքը Քոչարի նախագծված, որտեղ գեղեցիկ շատ ձև էր կան, ծավալները, կիսակլոր և սուրանկյուններով և այլը, և այստեղ արդեն նա օգտագործում է բարյասիների և այլը, Սևան հյուրանոցը նույնպես շինարարության ընթացքում արդեն Հունյացյանը ավելացրեց գործիքը, այնտեղ պիլաստրներ և այլն, այսինքն արդեն Հայաստանի, և այդ շենքերը մնացին էտապային մեր ճարտարապետության համար, ափսոս, որ Սևան հյուրանոցը չկա, որտեղ դա այն փուլն էր, հաջորդ փուլն էր հաջորդում, որտեղ այսպես ճարտարապետությունը
փոխում էր, թեփում էր եւ արդեն հին դատապարտությունների մեջ ավելացում էր այն, ինչ խորթ էր նման ճարտարապետությունը։ Նույն նման Նիկոլային էտապ ունեցան մեր ճարտարապետության մեջ 54 թվականին, երբ Խրուշչովը հայտարարեց Բարբասու Պերաշանտիցը, դարձյալ վերադարձան պարզության, և այն ժամանակ էլ Երևանի կառուցապատման կառուցողած այդ ժամանակվա շենքերը ենթադրենք հավասարանի շենքը, նոր շենքի մասին է խոսքը, ռադիոյի տունը, այստեղ էլ արդեն ճարտարապետները ստիպված կառուցման ընթացքում քանում էին դեկորը, որ Պերաշանտիցը ստիպում էր, արդեն նորից մեր ճարտարապետությունը դնում էր պարզեցման, հասարակացման, պրիմիտիվիզմի և արդեն սկսվեց այն հուշերան քփուկ ճարտարապետությունը։ Կարելի է շարունակել, բայց երևի բոլորս օգնել ենք։